Բարև ձեզ, ողջույններ ձեզ, մեկ վարքյան, մի հատ ռիփոստերը բոլոր տեղերում դնեմ, որպես ինձ չփնտրեն։ Ինձ մի փնտրիր ոստիկան, ես քո համար չեմ ես չկամ, եթե անգամ ինձ հանդիպես, չգիտեմ ուրվականից դու կհագնես։ Ինձ մի փնտրիր ոստիկան, ես քեզ համար չեմ ես չկամ, թե քո թավիշը ինձ պարզես, դու իմ բռունցքից մի հատ ծեծ կուտես։ Բարև ձեզ, մերսի որ միանում եք, ես ուրախ տրամադրություն ունեմ, որովհետև ես շատ եմ ուրախացել տեսնելով Ծիրանի փառատոնը, շատ հաճելի էր։ Ես նաև այսպես շատ կուզենայի, որ Ծիրանի փառատոնի վերածվեն գյուղաքաղաքական վերլուծությունները, որովհետև մեր միաբանվածությունը շատ ավելի կարևոր է, երբ որ այն արդեն իսկ ինքնակազմակերպված է եւ մենք չենք սպասում, որպեսի մեզ ինչ որ sense մուշտ տան, ինչ որ այտենց թուրքեր, ինչ որ չգիտեմ գորսկի եվրեյ գրողուսև ցավեր, մինչեւ որ մենք հավաքվենք եւ որոշենք այսպիսի ուրեմն միջոցառումներ կազմակերպել, հիշեցնեմ, որ առավոտյան լայվում եմ ես անդրադարձել Հայաստանից ժամանած մերժված տիրանները մեծ բարերար Սամվել Կարապետյանի, մեծ գործարար Սամվել Կարապետյանի նախաձեռնությամբ, այն Սամվել Կարապետյանի, ում նույն թավիշը չէր զլանում 2 տարի է ամեն պատե անպատե առիթների իր հասցեին էշեշ դուրս տալ բուն վարչապետը չէր զլանում ռուս բիզնեսի հետ, ռուսաստանահայ բիզնեսի հետ հարաբերություններ եւ կապեր փչացնել, հա Ամենայն դեպս հաճելի էր, միևնույն ժամանակ նույն որակի ակցիա կազմակերպվել է Գագիկ Ծառուկյանի կազմակերպությամբ Սանկտ Պետերբուրգում նույն խնդիրն է եղել, այնտեղ նոր եւս ուրեմն ազատ առևտրի գոտի է կազմակերպվել հապճեպ կերպով, որպեսզի հայկական շուկայի մտքերը իրացվեն Ռուսաստանի Դաշնությունում։ Ես շատ կուզենայի կրկնում եմ, որպեսի մենք այսպես միաբանված լինեինք եւ մեկս մյուսից հարգող լինեինք բոլոր պայմաններում եւ կարողանանք աշխարհակաղակական գնահատականներ տալիս եւս լինել մաքսիմալ հանդուրժող։ Ես այսօր մի քանի ուրեմն նյութեր եմ պատրաստել կարդալու, դրանք չեմ կարող չկարդալ, դրանց չեմ կարող չարձագանքել որովհետև այսօր նույն օրն էր, երբ որ նորից մարդիկ չզլացան քլնգելու մեկ այլ հայի, մեկ այլ մեծ գործարար, մեծ բարերար, շատ հրաշալի գործի վարպետ, մասնագետ Մարգարիտա Սիմոնյանին, որը ուղղակի դիմել էր Հայաստանի Հանրապետության իշխանությանը եւ ոչ թե ժողովրդին։ Եվ եթե մենք ունենք դեմոկրատիա եւ ոչ թե օխլոկրատիա, ապա այն օխլոսահարցակումը, որը կատարվեց իր դեմ, առհասարակ ապացուցեց, որ իսկապես Հայաստանում չկա դեմոկրատիա, կա օխլոկրատիա, որովհետեւ դեմոկրատիայում հասկանում ենք, որ այո, կա ընտրված իշխանություն, ժողովրդի ուրեմն ընտրելու իրավունք ունեցող 48%-ի մեջի 60.3%-ի ընտրությամբ ձայներով, դա չի նշանակում որ նա ունի բռնապետի իրավունքներ եւ չի նշանակում, որ ժողովուրդն է Հայաստանում որոշում ամեն ինչ, որովհետեւ ինչպես տեսակ Արցախի բանակցությունների հարցում նա ձեզ նույնիսկ հակառակ գնալով իր օխլոկրատորական երթումին երբեք չհավաքեց իր ասացի համաձայն, հա, իր խոստումին հրապարակ եւ հարցներ ձեզ, նախ եւ առաջ դա սխալ է, բայց anyway, ինքը ձեզ խոստացել էր, որ քաշելու է հավաքելու է հրապարակները, ու ձեզ հարց տա։ Արցախի հարցը զենց եք ուզում լուծենք, թե սենց ենք ուզում լուծենք։ 2 տարի դուք լրել եք եւ հիմա հարցակվում եք ում Մարգարիտա Սիմոնյանի վրա առանց հասկանալու ինքը ում տեսլականն է ներկայացնում դուք հասկանում եք որ Հայաստանի Հանրապետության թավշյա արևմուտքի կողմից տրոյական ձիու մեթոդաբանությամբ ներդրված այս գունավոր հեղափոխության արդյունքում սահմանադրական կարգի խախտմամբ իշխանությունը զավթած այս թավշյա ուժերը որոնք դեռևս 3 ուխտադրուժ կերպով դիրքերից արգելված նկարներ էին նկարում եւ արգելված հայտարարություններ էին անում հրահրում է այնպիսի օխլոկրատորական փողոցային դիվանագիտական քաղաքականություն որ Կովկասում հնարավոր է դարձել թուրքական ոդքի ներթափանցումը եւ այդ մասին ես եւ բազում այլ մասնագետներ ուղղակի աղաղակելով զգուշացրել ենք
Կոնկրետ ես ատեն ամեն օր այդ կարելի է ասել այս գործողությունների ձևավորման օրագիր կարող եմ ներկայացնել, մի ամբողջ սերիալ է ստացվել Իրանի հետ կապված, Թուրքիայի հետ կապված, Իսրայելի հետ կապված։ Ինչու մենք համախմբված չենք այնտեղ։ Դուք սպասում եք Թուրքը գա խփի, որպեսի նոր նման նյութերին ծանոթանաք, կամ այն, որ ես տալիս եմ առողջ քննադատություն, որից օգտվում է ձեր նույն Թավիշը։ Ես չպետք է քննադատեմ, որտեղ Նիկոլ ջան, չգիտեմ, ուտեմ այսինչ հերատ, այնինչ հերատ, այդ ժողովրդավարությունը, դա փողոցայնություն է։ Իսկ մենք ունենք պետություն, որին պետք է պաշտպանել, որի աշխարհաքաղաքական դիրքը գնահատելով, հասկանալով, ոչ թե պետք է ասել, մենք հրաժարվում ենք զբաղվել գեոքաղաքականությունից, որտեղ գեոքաղաքականությամբ զբաղվողները ոչ մի խեր չեն տեսել դրանից, who said so, ով էր իրեն իրավունք տվել նման հայտարարություններ անել եւ նման վտանգավոր ձևով, որի այսպես նույն մոտեցնելով այդ վտանգը Մյունխենյան այդ խայտարակությունը իր ու Ալիևի միջև կամ Միլանոյի եկեղեցում հայկական, հա որ Խոջալուի մասին ասում են հայերը մեզ ցեղասպանել են, դա ասվում է Թուրքի բերանից, որին ներս է թողել ձեր Նիկոլի հրամանով աշխատող պրոտոկոլ անվտանգության։ Այնտեղ ինչու այս Ծիրանի բանը ֆեստիվալը չէի կազմակերպում, ինչու չէի ասում չի կարելի Թուրքին ներս թողել հայկական եկեղեցի։ Չէ, թողեք թող աշխատի։ Թողեք թողնա այդ Թուրքի ներկայությամբ գորա մեկ հայ տիկնոջ վրա, որ իրեն ասում է Նիկոլ Ստափվիր, իսկ Թուրքին հասցեագրելի ժպիտով թե բա օй թողեք թող խոսի, ես դիվանագետ խաղաղասեր եւ այլն եւ այլն։ Եվ այդ խաղաղասերի սքեմը դեռևս հագնում է ձեր Թավիշը եւ պետքա շատ զգոն եւ արթուն լինել։ Հիմա դուք բոլորդ, մինչեւ այս գեոքաղաքական բաներին անդրադառնալը, ձեր հարկը համարեցիք քլնգել Մարգարիտա Սիմոնյանին։ Քիմ Քարդաշյան եւ Սերժ Թանկյան կոչվող եւ Արսինե Խանջյան կոչվող տարօրինակ երևույթները քանի տարի է շահարկում են, ներկայացնում են ուղղակիորեն Ամերիկայի, Կանադայի շահերը մեր տարածաշրջանում։ Ես չգիտեմ իրանք դա գիտակցված են անում, չգիտակցված են անում, բայց իրանք ունես ինչ-որ իլյուզիոնիստական ինչ-որ տենց բաներ, հակումներ ժողովրդավարության մասին, առհասարակ ժողովրդավարության հետ աղերս չունեցող, որոնք իրանք սենց օգտագործում են, որպեսզի ներկայացնեն իբրև թե մեր պետությունը բռնապետություն է եւ այլն, ինչ-որ շատ դարդ են անում նաեւ թուրքերի հետ աղբերանալու, քիրվայանալու համար։ Դուք այսքան որ Մարգարիտա Սիմոնյան եք քլնգում, ես միայն ամբողջ հայկական Facebook-ում հանդիպել եմ միայն մեկ անձի, որը քլնգել է պատերազմի օրով հայտարարություն արած Սերժ Թանկյանի գրառմանը։ Եվ այդ մեկ անձը Միրան Հակոբյանն է, հրաշալի քաղաքական գործիչ, որը եւս բազում հրապարակումներ, նյութեր, հա, հրաշալի մանրամասնությամբ 2 տարի է ներկայացնում է, ամբողջ Թավշին գորալով կանգ առեք, եւ Թավիշը կանգ չի առնում։ Այդ ինչու ոչ մեկը Սերժ Թանկյանի վրա չի խոսում, ես ուզում եմ կարդամ ձեզ Սերժ Թանկյանի հայտարարությունը։ Աշխարհահռչակերաժիշտ Սերժ Թանկյանը Instagram-ի իր էջում անդրադարձել է Ադրբեջանին եւ նրա նախագահ Իլհամ Ալիևին։ Նա տեղադրել է Ալիևի նկարը ու գրել. Սա Իլհամ Ալիևն է, նա Ադրբեջանի նավթային օլիգարխիկ նախագահն է, նա իշխանությունը վերցրել է իր հորից ու հիմա փոխնախագահ է դարձրել իր կնոջը, Ադրբեջանն ամեն ինչ է բացի ժողովրդավարությունից, ապրես նստի 5, հաջորդը, մենք երբեք չենք տեսնի խաղաղություն, այս ձեր խաղաղասիրությունն է, այս նեոլիբերալ, գլոբալիստ, խաղաղասիրության, այս շուր տված պիրիվյորտիշ կոնցեպտը, որը Ամերիկան օգտագործում է իրանց տրոյական ձիերը, սենց բան է, արաբական նժույգի պես փայլուն ճերմակով ներկելու համար։ Ուզում ասեմ, գելա, վրան ոչխարի մորթի է քաշում, Սերժ Թանկյանը սենց ոչխարի մորթի բաներ է գրում, ու դուք ձեն չեք անում։ Ասում եմ մենք երբեք չենք տեսնի խաղաղություն Հայաստանի ու Ադրբեջանի միջև, քանի դեռ ադրբեջանցիները չունեն արժանի ղեկավարություն եւ խոսքի ազատություն սեփական ճակատագիրը որոշելու համար։ Եկել է Ադրբեջանում խաղաղ հեղափոխություն իրականացնելու ժամանակը, ինչպիսին տեղի ունեցավ Հայաստանում 2018 թվականին, նատա Պարիս ունարեն ասած, որպեսի ունենա խելամիտ ղեկավարություն, հույս ունեն նաեւ խաղաղություն։ Այս հույսերը որ գրողի ջանդամից են իրանք վերցնում։ Իրանք մերձավոր արևելքը գիտեն ինչա։ Իրանք թուրք, Ադրբեջան, մեկ
ազգ, երկու պետություն, սպառնում ենք Կիպրոսին, սպառնում ենք հարավ-արևելյան միջերկրականին, Էգեյան կղզիներին, ուղարկում ենք Էրդողանի փեսու նավերը, որպեսզի գնան ապօրինաբար բռնակայեն Կիպրոսի ազատ առևտրային գոտու ծովային տարածքից Կիպրոսին պատկանող նավթը եւ գազը եւ վաճառեն, որտեղ որ ուզում են սև շուկայում, լցնեն օֆշորներ, որի միջոցով Տրամպը եւ Էրդողանը միասին հսկայական գումարներ սարքեն, դա օֆշորիզացնեն, իրար հետ գոլֆ խաղացած ժամանակ զանգեն, ասեն կարաս մի բան անես, ես ուզում եմ մտնեմ Սիրիա, ոչնչացնեմ քրդերին, հարց չկա, զորքերս հանում եմ, մտի Իսպանի, շկամով ուզում ես, ինչքան ուզում ես։ Ես ուզում եմ տեսնեմ Սերժ Թանկյանը, ինչու օրինակ չի խորհրդակցում իմ կատեգորիայի հայերի հետ, մենք իրան sense գեոքաղաքական վերլուծական ամբողջ տարածաշրջանի ներկայացնենք, որպեսզի ես ասեմ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում կա մի սուպեր զվյոստ կերպար, որը կարա զանգի Թրամփին, ինչպես որ կարա Սամվել Կարապետյան գործարարը զանգի Պուտինին, ինչպես որ կարա պրոֆեսիոնալ մասնագետ լրագրող, հա, Մարգարիտա Սիմոնյանը զանգել Պուտինին ու ասել «Ձյաձ, ես ինչ ես անում»։ Ու անել դա շատ համեզ ձևով, ու անել դա առանց ինքնառեկլամ անելու, ու անել դա առանց տեղ-ընդեղ երևալու ցուցադրվելու։ Մենք որպես հայկական հասարակություն ունենք այդպիսի խնդիր, խաղաղություն եւ ժողովրդավարություն եւ խոսքի ազատություն բերելու Ադրբեջանին կամ Թուրքիային։ Կարող եք սա համադրել այս հայտարարությունը Սերժ Թանկյանի Խուճուճի բպրեժներ անուն խաղաղության եզության հրճակագրի հետ, այդ եզությունը հրճակագիր ունի, դուք կարդացել եք, հարգելի Իրանի համար քոչարի պարող հայեր, դուք հասկանում եք, որ եթե այնտեղ ուշադրություն դարձնեք, այսօր հանուն Իրանի պարելու առիթ չեք ունենա, դրա անհրաժեշտությունը չի լինի։ Արդյոք հայատյացություն է կամ պետականամետություն չէ իմ կողմից հայտարարելը, հա, ես դες ասում եմ, եթե մենք այստեղ ուշադրություն դարձնենք, ապա ես թարս ձևով պտտվող այս փոքր ձնագնդիկը չի դառնա մի հատ ամբողջ ավալանջ ու մենք ունենանք այս ամեն ինչը։ Ինչու պետք է ամեն ինչ sense դրամատիզացնել։ Հետո ասեմ մենք ուզում ենք ինչպես Եվրոպայում։ Եվրոպայում այդ իմ ասած նախանշաններին են նայում։ Իրապես կազմակերպված ինքնիշխան դեմոկրատիաները իրենք ուշադրություն են դարձնում այս բոլոր կարևորագույն քաղաքական գործընթացներին, իրենց իշխանավորներին, նրանց տիկնանց հայտարարություններին, որ ըստ այդմ կարողանան հասկանալ, թե իրենց երկրի քաղաքական վեկտորը լինի ներքաղաքական դաշտ, թե ակտը ինչ ուղղությամբ է գնում։ Որտեվ Սերժ Թանկյանը, ինչպես նաև քիսո կարտոլները կամ կարտոլ քիսոները, Պենտագոնի անդոները կամ Անդոնի պերդագոնները ինչ որ լայվեր են մտնում, սպառնում են, խնդրում են Ամերիկայի կառավարությանը, որ բոմբեր ուղարկի Հայաստանի վրա, որովհետև այն ժամանակ ժողովրդավարություն եւ խոսքի ազատություն ապահովելու համար Ամերիկան գնացել է ձեր կարտոլ քիսոյի խոսքերն է։ Բոմբա գցել Սիրիայի վրա, Քենիայի վրա, Իրաքի վրա, քիսոն լացել է, ասում են չի գնում Հայաստանում բոմբ գցեք։ Այդ ինչի դուք այդ մարդու դեմ չեք խոսացել։ Ու աղանդավոր է ձեր քիսոն։ Ավետարանակ չկան աղանդավոր հայվանա, որի այս կյանքի խոսք եզություն էշությունը, որի պոզերը ֆինանսավորվում են բուն Իսրայելում, իսկ Իսրայելում արգելված է, որպեսզի ավետարանակչական մեկ հավատքը փորձի հանկարծ ինչ-որ հայտարարություն անել, որը հուդաիզմի կանոններից չի բխում, երկու ամիս առաջ այդ արգելափակումը եղել, ես զարմանում եմ, թե Սերժ Թանկյանը իսրայելյան պրեսա կարդում է, թե չէ, շատ հաճելի կլիներ, եթե կարդար։ Ինչու ընդեղ չեք արգելափակում, որտեվ այլ է ծրագիրը, որտեվ Ամերիկայում ապրող հայը ոչ թե մտածումը, ինչպես Հայաստանի շահը ներկայացնի ու զաստավի տանի իր Ամերիկային, ոնց որ Թուրքն է զաստավի տանում, Իսրայելն է զաստավի տանում, ինքը Հայաստանի շահերի բխող շահերի տրամաբանությունից բխող հայտարարություններ անի։ Բայց իրան կակազիվիցը մեզ սաղից ասում են, որ մենք այդպես միսիա ունենք։ Ադրբեջանին մենք պետք է ժողովրդավարություն բերենք։ Այս նույն եզի հայվանությունը խոսացել է ձեր Նիկոլը բոլոր միջազգայնացիաներից, բոլոր բանակցություններից, առաջին իսկ օրից, որ իշխանությունը զավթել է սահմանադրական կարգի խախտմամբ։ Որ քո երկրի սահմանադրական կարգը տապալում են։ Ինչի՞ դες իրար չեք գալի, ոնց որ ծիրանները չծախեցին չառան։ Հասկանում եք, որ մեկը մյուսից չի տարբերվում, այնտեղ էլ ազգոնություն պահանջվում։ Առաջին իսկ օրից եկան իշխանության եւ սկսեցին Արցախի հիմնախնդրի վերաբերյալ անհեթեթագույն հայտարարություններ կատարել։ Հանուն ոչինչի զոհված տղաներ, փամփուշտից սարքեմ զարդեր, գնամ սահմանի վրա, հանդիպեմ սպիտակ հագուստներ հագած, ապրիլյանում զոհված ադրբեջանցիների մայրիկներին եւ քույրիկներին փաթաթվեմ լացեմ։ Ես կողմ եմ լուծման, որը ընդունելի է Հայաստանի ժողովրդի, Ղարաբաղի ժողովրդի, Ադրբեջանի ժողովրդի համար։
Գանդիի արձանի հայտարարություն։ Ուր է Սերժ Թանկյանի արդյունքները կամ այնտեղ Արսինե Խանջյանը, ինչ են իրանք սենց իրանց էշի պես պահում, երբ որ օրինակ իմ խոսքի ազատությունը ընդհատվում է նույնիսկ իմ Հունաստանում ապրելով։ Ինչ մի խոսքի ազատություն։ Դիկտատորական Ալիևյան ոչի մի նոր ընտանիք է ստեղծվում, կերտվում Հայաստանում, որպեսզի մենք ընկնենք թուրքական այս ազդեցության տակ, որպեսզի Թուրքիան ոտատեղ կատարի Կովկասում Ամբողջ փորձագիտական մամուլն է այդ մասին խոսում, ԱՄՆ-ը վերցրեք, ամուջ ռազմագիտական, փորձագիտական, լոբիստական։ Ու հայ ես այսպես ջղայնացած եմ խոսում, որտեվ սա իմ մասնագիտությունն է։ Ես բեմերի վրա չեմ բարձրանում, կապիկություն չեմ անում, չեմ երգում, գրողու սևցավ չեմ անում, հետո շուռ գամ ազգին ասեմ ինքը ոնց ապրի։ Ես իմ մասնագիտական ամենօրյա այս ամենը որ կարդում եմ, շուռ եմ գալիս, կիսվում եմ։ Որ գրողի ջահաննամում եք դուք։ Ինչի ոչ մեկը հարցակում չգործը, չասած, այս ինչ եք ասում Արցախի մասին։ Դուք հասկանում եք Սերժ Թանկյանի հայտարարությունները, որ գալիս են ամերիկյան, լոնդոնյան, բրյուսելյան գրասենյակներից, որտեղ հսկայական լոբիզմ են իրականացրել Ադրբեջանը եւ Թուրքիան, որպեսզի Սփյուռքը Հայաստանից զատեն, Հայաստան Արցախից զատեն, բարակտեն մեր հասարակությունը սևերի սպիտակների, հայ առաքելական եկեղեցին ունենա նույն կարգավիճակը, ինչ որ մի հատ աղանդավորական տշած Իսրայելից կառավարվող ֆինանսավորվող մի հատ աղանդ ռազմավարության դասընթացները, եկեղեցու պատմության դասընթացները դուրս գան դպրոցների ծրագրերից, որտեղ Սերժ Թանկյանն ուզում է, որ մեր երեխաները սեռական դաստիարակություն ստանան, սկսած 3 տարեկանից, որտեղ տենց պրադվինուտի աշխարհը տենց է անում, ինքը գիտի իր ռոք երգերից գիտի։ Այդ ինչի այնտեղ չեք հարցակվում։ Ստեղ ինչի եք հարցակվում։ Ասեմ ստեղ ինչի եք հարցակվում Ռուսաստանից կնդե չէ։ Որտեղ Թուրքի գալուց Ռուսաստանը նախ տիրություն անողը։ Այդ նույն բանն է, որ պատրոստը կա, որ սենց չգիտեմ, իր 15-ից 18 տարեկան իր մինի ռևոլյուցիա, մինի եւ մակրո եւ միկրո ռևոլյուցիաները ունենալուց ինքը իր ամբողջ ցասումը, ինքը պայթում է, սենց իր ցասումը թափում է իր ծնողների վրա, որտեղ ծնողն է իրան պաշտպանողը։ Ումից ակնկալում է պաշտպանություն եւ անվտանգություն եւ իր կոմֆորտ զոնայի սահմաններում իր ամբողջ հանգստությունը ապահովություն, նրա դեմ էլ ցասում պորտկում է։ Հիմա դուք ինձ կարեք ասեք այդ նարկոտիկը, որ Ամերիկան ձեզ լցնում է, դուք դες պատրոստի պես ինձ ուռում քաշում հելում սկսում եք ձեր պապայի վրա գոռալ։ Ու տենց է, ձեր պապան է։ Որտեղ այս եզություններից այս Թանկյանը Նիկոլա Խուճուճյա Թագուշալի Լուշախարն 7 դարը դրանից եք անում ու դրա համար իսկան է մնացել Հայաստանը։ Որտեղ Սերժ Թանկյանը չի մտածում ոնց անի, որ ասենք Գարսի, Մոսկվայի պայմանագրերը իրանք սենց լրանում են ու անկախ նրանից Ադրբեջանում կամ Թուրքիայում ով է նստած Թուրքիան այսօր գեոքաղաքական ռազմավարության թիվ 1 կետ իր պաշտպանության նախարարությունով իր արտգործ նախարարությունով դրել է Լոզանի պայմանագրի 100-ամյակը լրանալու պահին ամբողջ աշխարհին ասում է ես նոր քարտեզագրություն եմ ուզում տարածաշրջանում Ես ուզում եմ քարտեզ ուրիշ ձև գծվի։ Ես հետ եմ բերում սուննիտական, սուլթանական, օսմանյան Թուրքիան, որը ձգվում է մինչև Լիբիայից մինչև կենտրոնական Ասիա։ Սահմանակից է դառնում երազյալ Պակիստանի հետ։ Ինքը իսկականից մտածում է, որ մեր տեսլականը Ադրբեջանին եւ Թուրքիան խաղաղություն եւ խոսքի ազատություն բերելն է, բա գնա ասա Տրամպին, ասա մի երկու բոմբ գցի։ Ասա այդ ինժիրիլիկի բազան, որտեղ դուք ամերիկյան ռազմաօդային ուժն եք պահում, որ իրականացնում ամբողջ մերձավոր արևելքում եւ հարավ-արևելյան Ասիայում, ամերիկյան ռազմաօդային ռազմական գործողությունների 70%-ը այդ հողը պատկանում է հայ ընտանիքի, որին ցեղասպանել են թուրքերը։ Այդ թղթերը, որ հային են պատկանում այդ հողատարածքները, գտնում են ԱՄՆ-ում։ Մի հատ հարցրեք, ասեք ինչ գործ ունեք այդտեղ, ասեք օրինակ այդ բազան, որ օգտագործում եք, ու մեզ ցեղասպանել են, ինչի փող չեք տալիս Հայաստանին ու Արցախին, որ այտենց իրան իսկոնն է հային պատկանած հողը, դուք այտենց բան եք էլի անում, շահարկում եք։ Որտեղ այնտեղ չեն պաշտպանելու, չէ՞ ձեզ բարիտեղ դնող չկա, հենց որ դուք ձեր ազգայինը բանը ձեզ միացնում եք, բարիտեղ դնող չկա։ Մենք ունենք այտենց տեսլական Ադրբեջանում երբ խաղաղություն կհաստատվի։ Այտենց տեսլական ունի Լարա Ահորոնյանը, Մարո Մաթոսյանը եւ Խուճուճ Հակոբյանը, որոնք իրեքն էլ ձեր ԿՊԻ միակ իզմն են իրանք։ ԿՊԻ հոգաբարձուների խորհրդի անդամներն են երկու չրզկված անտեր Լափարոշ բերան, մեկը ամերիկացի, մեկը կանադացի։ Լափարոշ բերոտ ես 20 տարի սիրուն իմ տեղն էստաց իմ գործը արել եմ, հիմա իրանք եկել են իմ երկիրը սենց բան է, էլի։ Ծախսում են իմ երկիրը։ Դա համար ես եք պետքա խոսամ։ Ու
ու խոճուճի իրանց վերևը, խոճուճի կպան, այդ նույն գաղափարախոսությունն է։ Նամակ գրեմ Էրդողանի կնոջ Էմինեին, դիմեմ խաղաղասիրության կոչով Ադրբեջանի կանանց եւ աղջիկներին եւ քույրերին։ Ես ուզում եմ Միրիբանի այդ շշիում նստեմ, մուղամի տակ չայ խմեմ։ Ես դա նկատի չունեմ, եթե պետք լինի գնամ կռվելու, մենք կգնամ կկռվենք, բայց պրինցիպից ուզում եմ Միրիբանի շշիում չայ խմեմ։ Դու կարես գնաս կռվես առանց ասելու, որ ուզում ես չայ, ես չեմ ուզում։ Ոչ մի թրքու հետ նստեմ չայ խմեմ։ Որտե՞ղ իրանց սաղ ազգային ես իմ քանի սերնդի չայ ապարտք։ Ինչ պետք է նստեմ հետը խմեմ։ Ինքն դա չայ դնողը պետք է լինի։ Причем չորեկտատ պետք է բերի, այն երանգուն են սիրուն բաներով, այդ ատամներով պետք է բռնի, չոչ արած պետք է գա, որտե՞ղ սաղ ազգուտակից ուզում մորտել է։ Այսքան դու կանասում եք դե Սերժ Թանկյան չգիտեմ ինչ։ Դեբիլ եք դուք։ Հիմա Մարգարիտա Սիմոնյանի դեմ եք դուս եկել, հիմա կարդամ ձեզ Սիրուն Միրան Հակոբյանի ակնարկը, շատ հետաքրքիր է։ Մարգարիտա Սիմոնյան քլնգելը ձեզ հեշտ է թվում, ես հիմա կարդամ։ Ուրեմն Միրան Հակոբյանը գրում է ընդհանրապես Միրան Հակոբյանի էջում մի ամբողջ ռուբրիկա կա, որտեղ ինքը շատ իրավացի կերպով պատասխանատվություն է պահանջում Սերժ Թանկյանից, որ ամեն ինչ արեց, որ Հայաստանում ամերիկյան հովանավորչությամբ Թավիշը կատարի այն ինչ որ արեցում եք սաղը սպառակտվել ենք դարձել ենք Սիրիա արդեն քաղաքացիական պատերազմի հողը նախապատրաստում էր ձեր Թավշյա իշխանավորը ամեն օր թույնը թափելով հա ու ինքը ամեն օր հիշացնում է Սերժ Թանկյանին որ ախպեր բա դու ասում ես գալու եմ ապրեմ արդար Հայաստանում չգիտեմ Նիկոլի Հայաստանում ինչ չես գալիս բնակարանդ առնում տենց էր խոստացել ու տենց մտիկ այդ ռուբրիկան կարդացեք ես հիմա կոնկրետ այս Սերժ Թանկյանի ասացի մասին կարդում եմ իր գրածը Բազմահազար, պարոն Սերժ Թանկյան, բազմահազար հայաստանցիների կարծիքով դուք տհաս եք, երեսպաշ չեք, ստախոս չեք, սովորական տհաս եք, ժամանակին հենց ձեր նման տհասներն էին հայկական հարցի լուծումը տեսնում Օսմանյան կայսրությունում խաղաղ հեղափոխությամբ ժողովրդավարական ուժերին իշխանության վերելու մեջ, երիտ թուրքեր, Series 2, դա է ասում ինքը Լսած կլինեք, թե երիտ թուրք ժողովրդավարները, ճակերտների մեջ, ժողովրդավարները, ինչպես 1915-ին լուծեցին ճակերտների մեջ հայկական հարցը։ Լուծում օրենցունելի է թուրքական ժողովրդի, հայ ժողովրդի ու вообще ալամ աշխարհի ժողովուրդների համար, որտեղ այդ առաջին ցեղասպանությունն է տարոսը մնացած ազգերին։ Ուրեմն, ընդհանրապես, միայն տհասը չգիտի, որ Ադրբեջանում ժողովրդավարական ուժեր չկան, ու միայն տհասը չգիտի, որ ժողովրդավարությունն ընդամենը կառավարման ձև է, ոչ ավել, եւ որը ոչ մի նպատակների մի րոպե Ոչ մի կապ չունի արտաքին քաղաքական նպատակների ու շահերի հետ։ Միայն տհասը չգիտի, որ Ադրբեջանում Ալիևյան ռեժիմի այլընտրանքները հայերի հանդեպ իրենց վերաբերմունքով շատ ավելի արմատական են։ Միայն տհասը չգիտի, որ Ալիևյան ռեժիմի անկումն Ադրբեջանում անխուսափելիորեն լայնամասշտաբ պատերազմի է հանգեցնելու Հայաստանի ու Արցախի դեմ։ Լավ, Բաքվում խաղաղ հեղափոխություն լինի, որ ինչ լինի, մի բնակարան էլ Ադրբեջանում խոստանակ գնել ու չգնել, կամ ոնց եք կարծում, Ադրբեջանում սպասում էին, թե երբ է ազգությամբ հայ մի ստախոս ասելու, որ խաղաղ հեղափոխության ժամանակն է, որ խաղաղ հեղափոխություն անեն, ապուշանալուց մինչև վերջ են ապուշանում։ Դրեք ու հայտարարեք։ Մենք երբեք չենք տեսնի Վանն ու Մասիսը Հայաստանի կազմում, քանի դեռ թուրքերը չունեն արժանի ղեկավարություն եւ խոսքի ազատություն սեփական ճակատագիրը որոշելու համար։ Եկել է Թուրքիայում խաղաղ հեղափոխություն իրականացնելու ժամանակը, ինչպիսին տեղի ունեցավ Հայաստանում 2018 թվականին, որպեսզի ունենան խելամիտ ղեկավարություն եւ հույս ունեմ նաեւ խաղաղություն, Սերժ Թանկյան, լավ չես, շոկը գլխի տա տվել։ Սա ինչ է նշանակում։ Այստեղ ինչի չեք հարձակվում։ Աշխարհասփյուռ Նիկոլա Պաշտ հայեր, որ տենցել չեկակ Նիկոլի Հայաստանում ապրելու։ Ես միշտ եմ Նիկոլին դեմ եղել։ 94 թվականից ինչ դրա ռոժը տեսել եմ, ես իրեն դեմ եմ եղել, մինչև հիմա դեմ եմ։ Այս ձեր երեսպաշտը այսօր Պաշտպանության նախարարությունում ճար կարդաց, թղթի վրա գրված Եվ ես վստահ եմ, որ Պաշտպանության նախարարության շատ խելացի գլուխներ եւ շատ պետության հանդեպ խոքատար գլուխներ են գրել այդ փաստաթուղթը, Փառք Աստծո։ Ես շատ կուզենամ, որ այսուհետ մեր Թավշյա կառավարության նաեւ Թավշյա ազգային ժողովին 89 հոգի գլուխ նախերի նիստերը
տեղի ունենան պաշտպանության նախարարության ինչ որ մի աուդիտորիայում, որտեղ պարտադիր կարգով այդ աուդիտորիան այսինքն ամբողջովին բոլոր պատերով, այսինքն պարսպապատված կլինի պատվավոր կոչումներ ռազմական մարտական գործողությունների ընթացքում ստացած զինվորական տարբեր աստիճանի գործիչներով եւ ներսում նստած կլինեն ձեր թավշյա աղջիկներն ու տղաները որովհետեւ այդ աուրան որ ուներ պաշտպանության նախարարությունը միակ դրական ազդեցությունն է որ ես երբևէ տեսել եմ ձեր թավշյա հայվանի գլխին որովհետեւ թավշյա հայվանը միակ վախը որ ունի դա մեր բանակն է որը ինքը ամեն ինչ անում էր ինքն ու իր ակինը որ թուլանան ու չեն թուլանում հիմա էլ ուզում է գա այ դասալիկ լինելով հանդերձ ամեն ինչից խուսափելով հանդերձ բանակը տարիներով թուլացնել փորձելով հանդերձ տարիներով այս 2 տարին չի մենակ եկել է հիմա հաղթանակի դափնիները իրա վրով քաշելու ու այդ տեքստում ինքը կարդաց բաներ որ ես էլ եմ լայվերում նշել բոլոր փորձագետներն նշել են խոսեց անընդունելիությունը որ մեծամորի ատոմակայանը խփել են ուզում ադրբեջանցիները, ասաց որ սա մարդկության դեմ հանցագործություն եւ այլն, խոսեց բանակցային գործընթացում, ուրեմն նոր այլընտրանքների ի հայտ գալու հնարավորության մասին, ուղղակիորեն չնշեց Սանկտ Պետերբուրգի, Վիեննայի եւ Ժնևի պայմանավորվածությունների մասին, ես վստահ եմ, որ ոչ Արսինե Խանջյանը, ոչ Սերժ Թանկյանը, ոչ էլ առավել եւս Քիմ Քարդաշյանը առհասարակ տեղյակ չեն այսի նշած 3 փաստաթղթերից, որոնք շատ ապահով ձևով, հա կարող էին անվտանգ պահել մեր սահմանը եւ մենք չունենանք այս էպիզոդները դիվանագիտական դաշտը լոբիստական դաշտը կուր ամուր կարող են կանգնել այդ 3 պայմանավորվածությունների վրա ինչը երևի թե յուրաքանչյուր սփյուռքում ապրող հայ պետք է իր վրա այդ պարտավորվածությունը վերցներ որպեսզի այդ հսկայական դիվանագիտական հաղթանակը պսակվի նոր ավելի մեծ հաղթանակներով եւ մենք չունենանք որևէ ռազմական գործողություններ մեր սահմանի վրա նա չնշեց որ Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունը յետ կդրվի բանակցությունների սեղանի վրա։ Նա մի տեսակ այսպես իշմար տվեց, ու ես սպասում եմ, որ այդ իշմարը դառնա փաստաթղթային իրողություն։ Բայց այսպիսի խնդիր ունի ձեր կոկոլը։ Եթե ինքը Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունները հետ դրեց սեղանի վրա, ինքը չի կարողանալու ասի Սերժ Սարգսյանը չգիտեմ ինչ, նախկինները չգիտեմ ինչ, Ապրիլյանը չգիտեմ ինչ, չի կարող, որովհետև դա Ապրիլյանի ելքն է։ Այդ փաստաթղթերը եղել են հիմնական խթանիչները ԱՄՆ-ի համար այսօրվա առավոտյան լայվում ես որ ձեզ ներկայացրեցի մի Վաշինգտոնյան լոբիստի աշխատանքի ուրեմն հենքի համար որոնք ցանկանում են Թուրքիայի ոդկը հա որը իրականում ՆԱՏՕ-ի ոդկն է ապահովել Կովկասյան տարածաշրջանում որպեսի Կովկասի գազային միջանցք կոչվող նավթամուղերի եւ գազամուղերի 3 համակարգերի համադրությունը առհասարակ միայն Եվրոմիություն եւ միջազգային շուկաներ դուրս բերի այն գազը եւ նավթը, որի մեջ ոչ մի կաթիլ, ոչ մի կուբամետր ռուսական ծագում չունի։ Այսինքն Սերժ Թանկյանը պետք է ինչ-որ իր մոխրագույն բջիջներ ուղեղում աշխատացնի եւ հասկանա, որ դա Հայաստանի շահերից չի բխում։ Եվ նա պետք է բրենդաշաֆեր կոչված լոբիստներին եւ ոչ միայն զանգի ասեք քուրես չսանում, հասկացանք այտենց Իսրայելի համար դոշես ճղում, հետևես ճղում էսյանեյան, բայց դե իմ ազգի խնդիրն է։ Ասենք ինչ դες խարոշ եւ չի մտնում այդ Սերժը, այտենց բանի էլի սիոնիստական լոբի ջղերներ երակային միացած հայկականություն քարոզի մտցնի, ինչ չի անում։ Որտեւ ընդ դուխը չի երիքում, որտեւ ընդ իրեն տշած ունեն ապրիորի, որտեւ ընդեղ իր նման կերպարներին ապրիորի մշակութային կորձիչները մեր, ինչպիսիք է Արսինե Խանջյանը, Քիմ Քարդաշյանը եւ Սերժ Թանկյանը, Ցերուշնի սիրուն պրոյեկտներն են, տուպոյների մի հավաքածու, բան իրանց ժողովրդի էլեկտորատի, հա, իրանց օխլոսին զբաղեցնող այտենց բաներ են։ Որոնց անհարգի տեղը ինչ որ այդպես շատ են ինչ որ ընդունում Հայաստանում, ապուշություն է։ Թող գա իր 1 միլիոնը փողով էր, չէ, երկել Հայաստան, $1 միլիոն էր ուզել, չէ, իր հայրենիքը շատ գսիր է, բայց $1 միլիոն է դիմաց բան։ Միայն այն մեր փեսն են, մեր ինչ է, Kanye West-ը շքամով էր երկել, ձրի էր երկել, այն էլ ուզում է պրեզիդենտ դառնա, հայերն է ուրախանում են, ասում են, «Oh, he's an anti-globalist», դուք մեռնում եմ ես ձեր ձևերի համար։ Մեզ այդ հեգեմոնիան չի դզում այնքանով, ինչքանով անընդհատ ասում է ռուսների հետ հակեք, որ ես ռուսներին չգիտեմ, այնտեղ ես իմ որ կորները մտցնեմ բան, էլի։
Ինքը ռուսների ուզում է ռինգ բարձրանա, բայց ինքը չի բարձանում։ Այս փուջուր Հայաստանին ռինգա բարձրացնում, ասում է հել խփի մի հատ Ռուսաստանին։ Ապե խփողես արի մտի խփի։ Սերժ Թանկյան, արի մի հատ Պուտինին բաց նամակ, ոնց է սիրում ձեր խոճու ճաճու ձախ բաց նամակներ գրեք։ Դուք ընդ Արսին են բան, բաց նամակ միսիո Պուտինին բանցս մի հատ գրեք, էլի։ Ինչ չեք գրում։ Слабо Կարտոլ քիսոն մի հատ լասեմ այդ Պուտինին լի մի հատ փռի ասֆալտին բանեսյանն են Տանում մցնում եք Թուրքիայի հետևը։ Ո՞վ է ձեզ այդ իրավունքը տվել։ Ռուսաստանի հայերն են, պետքա սենց սուսիկ-փուսիկ նայեն, դուք ոնց եք երկիրը քանդում եւ այլն եւ այլն։ Ինչի պետքա նայեն։ Այդքան հայ, որ Ռուսաստանի Դաշնությունում ապրում է եւ ունի այդ հնարավորությունը ճամփորդելու Հայաստանի եւ Ռուսաստանի միջեւ 6 ամիս աշխատել այնտեղ, հետո ընտանիքին տեր կանգնել Հայաստանում, ունենալ մշակութային կապեր, այն որ չի կատարվում Ամերիկա գնացածների եւ Եվրոպա գնացածների հետ։ Ինչի եք դուք փչացնում այդ հարաբերությունները, որովհետեւ գեոքաղաքական շահերը ձեր մայր հայրենիքի ում անձնագիրը ստանալուց երթվել եք միմիայն ծառայել այդ հայրենիքին, այդպիսի շահը հետապնդում։ Ես չունեմ այլ երկրի անձնագիր, ես մենակ Հայաստանի Հանրապետության անձնագիր ունեմ։ Դրա համար ես կարամ քեզ ինչ ուզեմ ասեմ։ Ինչ ուզեմ կարամ ասեմ։ Ու Ռուսաստանի Դաշնությունը, որը ներկայումս Լիբիայում եւ Սիրիայում ենթարկվում է թուրքական տարատեսակ թակարդների, դրանք իրականում ՆԱՏՕ-ի լարած եւ ուրեմն ԱՄՆ-ի եւ ուրեմն անձամբ Պոմպեոյի եւ Թրամփի լարած թակարդներն են առայն, որպեսի Ռուսաստանի Դաշնության ազդեցությունը նվազի Մերձավոր Արևելքում, որը Իսրայելի համար ավելի լայն հնարավորություն կստեղծի Իրանի դեմ ռազմական գործողություններ սկսելու համար։ Լիբիայում Թուրքիան հարձակվում է ռուսական զորքերի վրա։ Աֆրինում Նորից հարձակվում են թուրքերի կողմից գործի վերցված սիրիացի ահաբեկիչները հարձակվում են ռուսական եւ սիրիական միացյալ բանակների վրա։ Ռուսաստանի Դաշնությունը եւ Իրանի Իսլամական Հանրապետությունը միակ երկրներն են, որոնք ունեն միջազգային համաձայնագրեր ռազմական համագործակցության Սիրիայի իշխանությունների հետ միակ պետություններն են, որոնք իրավունք ունեն գտնվելու Սիրիայի սուվերեն տարածքում։ ԱՄՆ-ը եւ Թուրքիան չունեն։ Իրենք գալիս են Wild West concept-ով, սիրտս նավթի միզա ուզում, գալիս են մտել, ինձ թքած ունեմ ինչ ազգեր են այդտեղ ապրում։ Ես դիալավի, քուրդ, հայ, արամեացի, դրուզ, այդ ում շուննա։ Թուրքը ասում է, ես կգամ կոքնեմ սատկացնես այդ քո նավթի գազի կարիդորները, տոչնի մեկ դար առաջ նույն բանը։ Բայց դու դրա դիմաց ինձ այս ինչը տուր, այն ինչը տուր։ Եվ այն, որ Էրդողանը երեք հայտարարեց ու ես վստահ եմ, որ տենց չի նայել երևի տենց Սերժ Թանկյանը շատ զբաղված էր այս մյուս բաները գրելով, ինքը չի հետևել, ես իրան սենց սիրուն հիշացնեմ։ Երեք ուրեմն Լիբիայի կապակցությամբ Էրդողանը ճառ է կարդացել եւ այնտեղ ասել է Ադրբեջան Հայաստան այս բախման մասին։ Turkey will never leave Azerbaijan alone, Erdogan said following recent cross-border artillery fire by Armenia attack. Ուրեմն Nakhchivan is under occupation. The Minsk trio has left the issue on the table for 25 to 30 years. Սրա այն մյուս կողմը գեոքաղաքական վերլուծություն առավոտյան եմ տվել։ Հիմա այս Nakhchivan ինքը նկատի ուներ Արցախը, որ Ղարաբաղը իբր թե օկուպացիայի տակ է, Մինսկի խումբը լավ չի աշխատում, այդ բացատրել եմ, ինչ է այդ գիծը տանում, որովհետև ինքը ցանկանում է Ռուսաստանի հետ Ռուսաստան, Ադրբեջան, Թուրքիա նստեն մի սեղանի մոտ, իրանք որոշեն թե մեր հետ ինչ պետք է լինի։ Հա? Թուրքիայի սիրտը անցած դարի միս է ուզում, երբ որ հայը պետականություն չունի, հավատքը կոտրված է, այսինչը կոտրված է, այն ինչը կոտրված է։ Ինձ մեսիջով մի գրեք, որ այս լայվի տակ քֆուրներ են դնում, այդ քֆուրները ես նվիրում եմ Սերժ Թանկյանին, Արսինե Խանջյանին, Քիմ Քարդաշյանին եւ հատկապես Խուճուճին։ Ես ուզում եմ, որ դուք հասկանաք, որ ճիշտ արդարացի խոսքը այնքան է վախացնում ձեր կոկոլին, որ ինքը պոակներ, որոնք պետք է աշխատեին թուրքերի եւ ադրբեջանցիների դեմ այս պահին, եկել են իմ լայվի տակ էշություններ գրելու, հիմա մարդիկ աշխատում են, ջնջում են, դուք առհասարակ ոչ մի ուշադրություն մի դարձրեք։ Դա թուրք Նիկոլի ու իր թուրք կնգա բերանից հնչած արտահայտություններ են։
Խուճուճը եթե մեջը այ այսքան ինչ որ հայ արյուն կա, ինքը թող ինձ նամակ գրի, ոչ թե Էրդողանի կնգան, որովհետև ես իրան ասում եմ դու չպետք է Էրդողանի կնգան նամակներ գրես։ Համար ինքը իր հայհոյիչներին ուղարկում է իմ էջ։ Այդ ամեն ինչը Աստված հազարապատկում է, ուղարկում է այդ հայհոյիչների ամբողջ ընտանիքներին ու իրանք ընկնում են թուրքական լուծի տակ։ Այնպես որ ես աբսոլյուտ խնդիր չունեմ։ Դուք էլ մի ունեցեք, բլոկ արեք այդ մարդկանց, էլ չեք տեսնի։ Պրոստը սեղմեք այդ իր կոմենտին ու իրան բլոկ արեք ու всё։ С террористами не ведут переговоров։ Իրանց սատկացնում են, գյուլում են, սատկացնում են։ Իմ էջում ցանկացած ահաբեկիչ, ինքը սատկած կենթանի է, ինքը տարրական անասուն է։ Այսքանը, ինձ մեսեջ մի գրեք հիմա, ես շատ լուրջ բան եմ ասում, կոնցենտրացվեք մեսեջի վրա։ Կարող եք նաև սեղմել ուրեմն էկրանը այնպես, որ դուք մենակ ինձ եք տեսնում, ոչ մի կոմենտ չեք տեսնում։ Okay? Абсолютно реакция մի տվեք, սա գունավոր հեղափոխությունից քաղաքացիական պատերազմ ստեղծելու գործիքակազմ է, երբ որ մեր արժեհամակարգին ոչ վայել լեզվամտածողությամբ փորձում են պարակտել մեր հասարակությունը, մեր քաջությունը եւ մեր արժանահավատությունը այդ մակարդակից շատ ավելի մեծ է, ես 5000-ամյա պատմության կրող եմ, խուճուճը 2 տարվա Նիկոլի թվի եզության կրող է, այնպես որ ես թքած ունեմ իր այս պոագջի էշությունների վրա, այս փողն էլ ամերիկացիներն են տվել, ու իմ մեջն էլ արկելափակել իրանք են տվել, որտեվ իրանք գիտեն ես ինչ եմ հեսա ասելու։ Այս դաժե Նիկոլի մասին չէ, Նիկոլի տերերն են այս եզությունները անում։ Абсолютно մի տրվեք սա դրանքների։ Абсолютно։ Ուրեմն, այսպիսի հետաքրքիր հայտարարություն եկավ, ֆիքսեք Նախիջևանը ինքը ասեց դա բլթոց չի։ Այսինքն ինքը ուզում էր ասել Ղարաբաղ, պատահաբար ասեց Նախիջևան։ Որովհետև Թուրքիան շատ խրոխտ հայտարարություններ է անում առհասարակ Կովկասի վերաբերյալ, ինքը ուզում է նոր ճակատ բացի, ես մեծ վերլուծական կկարդամ այդ կապակցությամբ, բայց Թուրքիան կրկնում եմ Էրդողանի խոսքերը, նա չի նստում բանակցությունների սեղանի շուրջ որևէ տարածքի վերաբերյալ, տարածաշրջանի որևէ հատվածի վերաբերյալ, եթե ինքը այդ հատվածում չունի իր զինվորների բացինկան ներկա։ Այս հրահրումը, որ իրեն կատարեցին, ցավոք սրտի մեր լոբիստական դաշտի շատ թույլ լինելու պատճառով այս 2 տարիների ընթացքում, նպատակաուղղված ձևով թույլատրած լինելու պատճառով, ինքը կատարում է, որպեսզի Կովկասից ստանա նույն սիրիական եւ լիբիական սցենարները։ Դուք կենտրոնացեք այս թուրքական մոտեցման վրա։ Թող ձեզ չուզեն որևէ թավշյա անգրագետներ, զոմբիներ, չգիտեմ, վարդուշտյաներ, վալոդներ, որտեվ իմ խոսքերին մտի գնելով, դուք այդ վարդուշտերին, վալոդներին վաղը Թուրքի հրետանու պայթյուններից ազատելու եք։ Ես հոգնել եմ ասելու, որ մենք պետք չէ հասցնենք խնդիրը մինչև Սարդարապատ։ Կարելի է այնպես անել, որ Սարդարապատին չհասնեն ու արձանագրել դիվանագիտական մեծ հաջողություններ։ Հիմա կարդում եմ Տիգրան Աբրահամյանի հենակետ վերլուծական կենտրոնի, ռազմական վերլուծությունների կենտրոնի ղեկավարի այսօրվա ստատուսը։ Մի քանի տեղ մամուլում հանդիպեցի, որ սիրիական աղբյուրների փոխանցմամբ Ես նշեմ, որ Տիգրանի տարբերություն Սերժ Թանկյանի, Արսինե Խանջյանի եւ գրող Ուսեֆ Ցավերի կամ Մարգարիտա Սիմոնյանի հասցեին էշություններ գրողների կամ այս լայվի տակ էշություններ գրողների ինքը ապրել է եւ աշխատել է Արցախում եւ Արցախում հայկական բանակի պաշտպանական գործողությունների կազմակերպման իր հսկայական լումանը ներդրել, այնպես որ շատ եմ հպարտանում նման գործիչներով, իսկ դուք այդպես ոնց պլինտուսի տակ խավարասերկայ կնացել մնացել եք, այնպես որ լսեք նման մարդկանց հայտարարությունները։ Մի քանի տեղ մամուլում հանդիպեցի, որ սիրիական աղբյուրների փոխանցմամբ թուրքական ուժերը Աֆրինում իրենց ենթակա զինյալների համար գրանցման կենտրոններ են հիմնել, ենթադրաբար դրանց հավաքագրելու եւ Ադրբեջան ուղարկելու համար։ Չգիտեմ, թե որքանով է դա իրականությանը համապատասխանում, բայց հիշում եմ, որ տարիներ առաջ Ադրբեջանի օրենսդրությունում փոփոխություններ մտցվեցին, որը հնարավորություն է տալիս Ադրբեջանի քաղաքացի չհամարվողներին ծառայություն կրել այդ երկրի զինված ուժերում։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ Ադրբեջանը նման փորձ ունեցել է հատկապես 90-ականների պատերազմի ժամանակ, նման տեղեկություններ կար նաև ապրիլյան մարտական գործողությունների օրերին, ապա Թուրքիայի այս ձևով ներգրավվածությունը բացառելի չէ, ոչ էլ զարմանալի, մեկ է իրենց չի փրկի։ Այս նույն տակտիկան
իրագործում է Թուրքիան, որը նախ իր երկիրը ներս բերում հյուսիսաֆրիկյան պետություններից քաղաքացիներ, երիտասարդ սերունդ գործազուրկ, Պակիստանից, Աֆղանստանից, ինչպես նաև նույն Կենտրոնական Ասիայի երկրներից, Չինաստանի Ույգուրիայից եւ նաև Ադրբեջանից, որոնց տարիների ընթացքում դեռևս Իրաքի պատերազմի արծարծումից հետո Սիրիայի պատերազմի իրենք պատրաստում էին իրենց ռազմաճակատի եւ ուղարկում էին Սիրիա։ Ներկայումս էլ ուղարկում են նաեւ Լիբիա։ Տալիս են կեղծ փաստաթղթեր տարատեսակ պետությունների եւ ունեն նույնպիսի օրենսդրություն, այնպես որ 3 ահաբեկչական մեծ խմբեր, որոնք ներկայումս առկա են Սիրիայի հյուսիս-արևելքում եւ հյուսիս-արևմուտքում, իրենք ամբողջովին բաղկացած են նման քաղաքացիներից եւ դա այլևս իգիլ չէ, այլևս 3 ավելի ահարկու ահաբեկչական կազմակերպություններ են, որոնց դեմ պետք է աշխատելիս եւ քարոզելիս լիներ ցանկացած ամերիկահայ ֆիլանտրոպ, որը իսկապես աշխարհին խաղաղություն է ուզում։ Ուրեմն, ես նաեւ տեղեկություն ունեմ, որ սիրիական այս ճակերտավոր սիրիացիների, այսինքն անփաստաթուղթ, իրենք գալիս են ձեր հետ կռվելու ու իրանք փաստաթուղթ չունեն։ Ես դրա համար եմ անցյալ օրը ասում այդ Յաշմայի կռվածներին, որ տենց լեշի պես թափել են, շատ հետաքրքիր կլիներ իմանալ իրանց ինքնությունը, իրանցից քանի հոգին է իսկապես ադրբեջանցի։ Դուք չեք կարող հաստատել իրենց ինքնությունը, ոչ մի տենց քաղաքացիություն իրանք չունեն ու լեշ են, իրանց որ սպանում ես, իրանց մամաները քրերը չեն գալիս լացելու իրանց համար, քաղաքական ակցիաներ չեն սկսում, բողոքի ակցիաներ չեն սկսում, որ ասեն, որ վայ, տղես մեռավ, իսկ դու ոչ մի բան չես անում, իսկ ես ես կողմ են կողմ։ Ադրբեջանի այս հիմիկվա լեշը, որ մեր բանակը իրանցից լեշ է սարքել, իրանց մեջ այս տեսակներին, գիշերը ծածուկ տարել են, թաղել են, իրանց վրա ոչ լացող մեր կա, ոչ քուր կա, ոչ կին կա, ոչ մի բան չկա։ Այս տեսակը իրանք հիմա լցնում են Լիբիա, այս տեսակը իրենք քաղաքացիական հագուստով որպես իմիգրանտներ ապօրինաբար լցնում են Հունաստան, քանի տարի է արդեն, գրեթե 5 տարի է, մի հատ ստենց Նիկոլել Հունաստանում կար, հիմա Հունաստանի Հանրապետական կուսակցությունն է իշխում Փառք Աստծո, որը որոշակի արգելափակումներ դրեց, իսկ սրան նախորդող իշխանությունը թույլ էր տալիս այս տեսակի, այս որակի երիտասարդների ներհոսքը Հունաստան եւ շատ հարմարավետորեն Արևմտյան Եվրոպայի երկրները, ինչպես նաեւ Արևելյան Եվրոպայի երկրները իրենց սահմանները փակեցին։ Հունաստանի ստիպեցին ճգնաժամի մեջ, տնտեսական ճգնաժամի մեջ թաթախված լինելով հանդերձ, իրանց պահել Հունաստանի տարածքում։ Եվ նույն Գերմանիան, որը հրաժարվում էր իրենց ընդունելու, ասում էր իրենց պահեք Թուրքիայի հետ սահմանամերձ հատվածներում գտնվող դատարկ հյուրանոցներում եւ իրենցից յուրաքանչյուրին պահելու, խնամելու օրավարձ կվճարենք մենք 18-ից 25 եվրո ամեն օր, որպես սնունդ եւ այլն եւ այլն։ Իմенно սահմանամերձ կղզիներ եւ ցամաքային սահմանամերձ գյուղեր եւ քաղաքներ։ Եվ նրանք մինչ օրս իրականացնում են տարատեսակ դիվերսիաներ, ինչի կապակցությամբ ժողովուրդը ձայնը տվեց հանրապետականներին, որովհետև հասկացան, թե ինչ է կատարվում, եւ հիմա գրեթե ամեն օր Հունաստանի արտգործ նախարարությունից, պաշտպանության նախարարությունից կլսեք շատ կոշտ հայտարարություններ թուրքերի հասցեին։ Ես շատ ուրախ եմ, որ մեր պաշտպանության նախարարությունը եւս շատ լավ, շատ դինամիկ, կոշտ պատասխաններ է տալիս թուրքերին, ադրբեջանցիներին։ ԱԳՆ-ը տենց տալիս է մեկու մեջ, առաջին օր այդ ռեակցիան չկար, հիմա ուրախ եմ, որ կա։ Բայց ես մինչև չտեսնեմ այդ հայտարարությունների իրականացումը բազմակողմանի համաձայնագրերում, ես դեռևս չեմ հավատում, որ Կարմիր կովը իր կաշին կփոխի։ Ես գտնում եմ, որ այս թավշազարազան ամենամեծ վտանգն է։ Նախիջևան կոչված սահմանի հատվածից այսպիսի տեղեկություն կա, որ այդ սիրիացիներին իրանք լցնում են այնտեղ, հասկանում եք, որպեսի իրենք բանակցեն Ռուսաստանի Դաշնության հետ։ Ռուսաստանի համար նոր գլխացավանք ստեղծել, որտև Լիբիայում չի ստացվում, Սիրիայում չի ստացվում։ Եվ շատ հզոր Վաշինգտոնյան լոբի է աշխատում, որպեսի այս անգամ դա իսկապես իրականացվի։ Ես ձեզ խնդրում եմ, որ դուք այսօրվա առավոտյան լայվս տեսնեք, որովհետև այս Վաշինգտոնյան լոբիստական գծի իսրայելյան կապի վերաբերյալ այնտեղ կտեսնենք շատ մանրամասն նկարագիր, որը ձեզ զանազան պատրանքներից, մեծ հարցականներից փաստորեն կազատի եւ դուք ավելի պարզ կտեսնեք նկարը։
Ես այս պատկերը ձեզ ներկայացնում եմ ոչ թե որ դուք խուճ աղապ ունենաք, չգիտեմ ինչ, աշխատած լինելով Մերձավոր Արևելքում, ես նկատել եմ ինչպես այնտեղ հասարակությունները կարողանում են տասնյակ տարիների ընթացքում ապրել պատերազմական իրողության պայմաններում, շարունակել իրենց աշխարհիկ կյանքը եւ միևնույն ժամանակ խեղճերը գլուխները չեն կորցնում։ Դա ոչ միայն հավատքի խնդիրն է, այլ իրենք ավելի իրատես կերպով են հասկանում, ընկալում տարածաշրջանի իրադարձությունները։ Այդ իսկ պատճառով նրանց վրա հարձակումը գունավոր հեղափոխություններով եւ այլն շատ ավելի բռնի է, որքան ավելի շատ է հասկանում ինչ-որ ժողովուրդ, այնքան իր վրա գործադրած ճնշումը ավելի անմարդկային է լինում, ինչպես որ Իրաքի հետ կատարվեց, ինչպես որ Սիրիայի հետ է կատարվում։ Բայց մենք փառք Աստծո ունենք մի բան, որ չունեն այդ երկրները։ Իրենք չունեն Ռուսաստանի Դաշնության պես ռազմավարական մեծ դաշնակից։ Հիմա ես ձեզ կարդում եմ Al Monitor արաբական շատ կարևոր աղբյուրից այսպիսի վերնագիր, որը հրապարակվել է այսօր, սա վերլուծական ուրեմն պորտալ է, եւ գրվում է Is Erdogan after Caucasus adventure? Արդյոք Էրդողանը Կովկասյան ավանտյուրայի հետևից է ընկած։ Ankara's harsh outburst in favor of Baku in Azerbaijan's rekindled conflict with Armenia might be aimed at domestic consumption as well as pressuring Russia into concessions in Libya and Syria. Այսինքն ինքը աղմուկ ստեղծելով Կովկասում, ինքը փորձում է նոր ազդեցության լծակներ ստեղծի Ռուսաստանի դեմ, որպեսզի ավելի մեծ շահ եւ օգուտ քաղի Լիբիայում եւ Սիրիայում այն փակուղիներից, որտեղ ինքը հայտնվել է իր աշխելքից։ Այստեղ ուրեմն շատ լավ ուրեմն հայտարարություններն ա գնում թուրքական պաշտպանության նախարարի, արտաքին գործերի նախարարի, ապա այստեղ գնում է այս գիծը Էրդողանը փորձում է հասկացնել, որ կար մի օտարերկրյա ձեռք, որը այս բախման հետևում էր, որը դիտավորյալ է կազմակերպել այս ամենը եւ այնպիսի կալիբրով, որը շատ ավելի մեծ է, քան Հայաստանը, փոքրիկ Հայաստանը կարող է իրեն թույլ տալ։ Դրա նպատակը ինքը ասում է, դա ուրեմն նոր կոնֆլիկտի ստեղծումն է ռեգիոնում։ Այսինքն Էրդողանը հղում է կատարում Ռուսաստանին, ինքը մեղադրում է Ռուսաստանի Դաշնությանը։ Ինքը մեղադրում է Մոսկվային, ասելով, որ դուք ուզում եք մի այսպիսի, չգիտեմ ինչ սիտուացիա ստեղծել, որպեսզի Հայաստանի վրա ճնշում գործադրեք, Հայաստանը պաշտպանում իր արևին Էրդողանը, որպեսզի հանկարծ Ուկրաինայի ճանապարհով Հայաստանը եւս չգնա։ Ես ձեզ հիշեցնեմ, որ Էրդողանը նաեւ Արցախի հետ զուգահեռ, Նախիջևանի հետ զուգահեռ համանման հայտարարություններ կատարում է օրինակ Ղրիմի մասին Ուկրաինայի գործով։ Ինքը մտածում էր, որ այդ Ղրիմը իր ձեռքն է ընկնելու։ Եթե ամերիկացիները իրենց թավշյա գունավոր հեղափոխությամբ Ղրիմը վերցնեն իրենց ձեռքը, բնաջնջեին այնտեղի բնիկ ռուսներին եւ այլ ազգերին, ամբողջ ռազմաբազաները, որոնք զտեղված են Ղրիմում, անցնելու են ՆԱՏՕ-ի ձեռքը եւ բնականաբար Թուրքիան այդ բազաների գործունեության շրջանակներում լիքը անելու բաներ ունենալու եւ շատ մեծ ծրագրեր ուներ ամբողջ Ղրիմը թաթարացնելու, այդ իսկ պատճառով ամբողջ ներդրումը Ուկրաինայի Այզատիայում, Ուկրաինայի գունավոր հեղափոխությունում նա ամբողջ ստավկան դրել էր իմенно Ղրիմի թաթարների մեջ, այնտեղ էր հիմնական ֆինանսավորումը կատարվել։ Նույն ձևով ոնց որ մեր Թավիշին են ֆինանսավորել, նույն ձևով ոնց որ Վրաստանում ֆինանսավորում են թուրքական իգիլականների, քնած բջիջների, նույն ձևի ոնց ֆինանսավորում են ու կֆինանսավորեն ոչ միայն Ալիևին, այլ ցանկացած ադրբեջանական իշխանության։ Ուրեմն այստեղ ուրեմն շատ հետաքրքիր վերլուծական է գնում, բայց ես ուզում եմ գամ հասնեմ մի շատ հետաքրքիր, ուրեմն մեկ վարքյան մի շատ հետաքրքիր պարբերություն, որը ասենց ինչ շատ տպավորեց, այնտեղ շատ ավելի մանրամասն ամեն ինչ ներկայանում, ում հետաքրքիր է գրեք ես անպայման կդնեմ։ Այստեղ իրենք ինչ են խոսում, ասում է, որ Թուրքիան փորձում էր, Էրդողանը փորձում էր
Այա Սոֆիան մսկիթ դարձնելով արտնացնել թուրքերի մեջ ինչ որ տենց ազգայնական էլեմենտներ եւ այլն, ասում է, այդքան էլ տենց չի ստացվել։ Ու դրա համար ինքը հիմա Կովկասի բանն է, հեսա Aydin Sezer, a Turkish expert on Russia, told Al Monitor that Erdogan failed to rouse the strong nationalist wave he expected by reconverting the Hagia Sophia to a mosque and might now try his hand in the Caucasus. This, of course, does not mean that Turkey will go to war. Այսինքն այդքան էլ պարզ չի կգնայի պատերազմին թե չէ, բայց ինքը այս Կովկասյան այս գիծը, այս սահմանը այնտեղ ճնշում գործադրելով Ղրիմի վրա էլ չհարցակվեց, չէ, բայց մինչև հիմա ինքը իր ֆինանսավորման տակ, հովանավորչության տակ պահում է Ղրիմի թաթարների մի ամբողջ պարլամենտ, մի ամբողջ մեջլիս, մի ամբողջ վտարանդի կառավարություն, այսպես կոչված մշակութային փոխանակման ծրագրեր, տնտեսական փոխադարձ ծրագրեր է իրականացնում, բնույթով շատ նման ինչ որ հյուսիսային Կիպրոսում անում, այսինքն իրանց մեջ թրքեր է դնում, իրանց մեջից վերցնում ինչ որ թաթարների բերում ասենք Ստամբուլ, բերում Անկարա, ինչ որ տենց իրանց բան է անում, cultural assimilation-ի է ենթարկում, որ հետո հետագայում օգտագործի ուղեղները լվանում է եւ այլն Էրդողանը փաստորեն որոշում է այս Կովկասում այս գիծը ուրեմն թեժացնելով մի քանի նապաստակ միանգամից դա լրացող ուրեմն ժամկետին ավարտին մոտեցող Մոսկվայի ղարսի պայմանագրերը իսկ իր համար կարևորագույնը Լոզանի պայմանագիրը ինքը ցանկանում է շատ մեծ դիվիդենդներ վերցնել այնպես որպեսի այսպես կոչված ազգային սենտիմենտը թուրքերի մեջ արտնանա իր պանթուրքիստական գաղափարների եւ այլնի համար, որպեսի իր ընդդիմությունը, իր դեմ հանդես եկող ընդդիմությունը ընդունակ չլինի արտահերտ ընտրություններ ստիպել իրեն։ Ինչպես նաեւ ինքը փորձում է Լիբիայում ու Սիրիայում տանուլ տված իր գեոքաղաքական շահերը վերականգնել Ռուսաստանի Դաշնության հետ, Ռուսաստանի Դաշնության դեմ նման ավանտյուրաներ խաղացնելով։ Եվ մենք չպետք է առհասարակ լինենք կամ ես չգիտեմ, ես սենց Թուրքի հետ ինչպես, թող ռուսը մեզ չասի ինչպես եւ այլն, մենք չունենք այդ շռայլությունը։ Մենք հստակորեն պարտավոր ենք կանգնելու մեր ռազմավարական գործակցի, մեր ռազմավարական դաշնակցի կողքը, եւ մենք պետք է այս աշխարհակաղակական ընկալումները մեր մեջ զարգացնենք զուտ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի անկախ հանրապետության շահերի տեսլականից ելնելով մեր առհասարակ ոչ մի բան ինչի թե Թուրքիան ու Ադրբեջանը ժողովրդավար դարձան, չդարձան, Մեհրիբանն ու Էմինեն խուճուճի նամակը ստացան, չստացան, չգիտեմ այնտեղ Լեյլան ուզում է Մայրամիկի հետ խոսի, չխոսի, ինչ որ sense ապուշություններ Դա մեր ազգային ռազմավարության տեսլական չի կարող լինել, այս կետերը չեն կարող լինել մեր ազգային ռազմավարության տեսլական, դա հակացուցված է։ Այնպես որ այստեղ է պետք զգոն լինել եւ այդ Նախիջևանյան գծից սիրիացիներ օգտագործելով եւ այլն օգտագործելով Թուրքիան փորձելու է հրահրել որոշակի բախումներ, որոնք շատ նման են հակաքրդական բախումների հրահրմանը Սիրիայի հյուսիս-արևելքում, ինչի մասին ես ունեմ բազում լայվեր, ում հետաքրքիր են իմ վերլուծությունները, կարող եք դրան գտնել Աննա Աբրահամյան էջում, այնտեղ որտեղ անտառում եմ կանգնած, շորտիկով գետի ափին, այլ ոչ թե այնտեղ որտեղ աղջկաս հետ եմ, երկու պրոֆիլ ունեմ, քանի որ ձեր կոկոլիկը արգելափակում է իմ էջերը, միշտ չէ, ես ես բացատրեմ, երկու անգամ ա եղել, երբ որ ոչ իմ լայվին են արգելափակել, մեկ անգամ Արցախի ընտրություններից առաջ, որպեսզի ես չխոսեմ հօգուտ Վիտալի Բալասանյանի, հատուկ Մյուս անգամ վերընտրությունների ժամանակ Արցախյան, երբ որ սորոսականները, սորոսավճարները ցույց էին կազմակերպում Ստեփանակերտում, նրանց շարքում են գտնվում այնպիսի էակներ, որոնք Ստեփանակերտում եղած ժամանակ, Արցախում եղած ժամանակ լուսանկարել էին, հա, խոսեք դուք ուազիկների մասին, չլուսանկարահանված, չտեսանկարահանված, ես հիշացնեմ այս պատմությունը։ Լուսանկարել էին Իրանից Արցախ եկած վարելանյութի, սննդի փոխադրամիջոցներ, բեռնատարներ եւ դրանք ցրել էին ցանցերով։
Նման փոխանակումներ Իրանի Իսլամական Հանրապետության եւ Արցախի Հանրապետության միջև միշտ են եղել։ Նույն ամերիկացիներն էլ դա գիտեն։ Այլ բան, որ Սերժ Թանկյանի սրտի Ամերիկան հիմա ուզում է դա օգտագործի մեր դեմ, ու դրա մասին եւս մեր մեծ վերլուծական գրել է մի նեոկոնսերվատոր պահպանողական ռազմափորձագետ Բոլթոնի աչքով եւ այդ իր տեսլականի վերլուծությունը ես իրականացրել եմ առնվազն 2 լայվերով, մի հատ, մի ամբողջ հոդվածով եւ առնվազն 2 հատ ստատուսով։ Ինչի մասին պետքա շատ կրթված լինել, պետքա կարդալ այդ ամեն ինչը։ Այստեղ մրցում չի ով է իր երկիրը ավելի լավ սիրում։ Ես ուզում եմ հասկանամ, մենք ինչով ենք մտածում, երբ որ սիրում ենք այդ երկիրը։ Մենք ծիրան փրկելով ենք զբաղված, թե մենք հող փրկելով ենք ուզում զբաղվենք եւ նոր հողեր վերցնելով ենք ուզում զբաղվել։ Կա խելքով ճանապարհ։ Մենակ հավայի դուխով չի, մենակ հենց այնց ընկնել փողոցները չի։ Չկա խելք, չկա դուխ։ Չկա խելք, չկա դուխ։ Առանց խելքի դուխը դա աստվածային չի, դա սատանայական է։ Նկարել էին դա, եւ այդ նկարածները, եւ այդ նյութերը տարածել էր Ազատություն ռադիոկայան կոչվածը, ինչպես Իրանը Արցախի Հանրապետության հետ իրականացնում է նման գործունեություն եւ այդպիսով Արցախը դառնում է նույնպիսի պրոքսի ամերիկյան գեոքաղաքականության տեսլականից, Իսրայելի գեոքաղաքականության տեսլականից, նույնպիսի պրոքսի ուժ, ինչպիսին են Քադայեբ Խզբալլա շիիտական կազմավորումը Իրաքում, իրաքցի շիաներից բաղկացած Հզբալլան Լիբանանում, լիբանանյան շիաներից կազմակերպված եւ Իսրայելի քիթը 2006-ին ցեխը մցրած եւ Սիրիայի իրանական շիիտական ստորաբաժանումները մեզ նույնականացնում են այն ռազմական խմբերի հետ, որոնք այսօր չեն թույլ տալիս, որպեսզի Ամերիկա-Իսրայելյան բանակը որևէ առիթ ստեղծի ֆիզիկապես Իրանի Իսլամական Հանրապետության տարածքում պատերազմ մղելու։ Այդ իսկ պատճառով մեր միակ փրկարար օղակը սննդի, վարելանյութի, էլեկտրականության, որը նաև ծառայում է մի քանի գեոքաղաքական շահերի իրացմանը, ինչն է էթնիկ ազերիների թուլացումը Իրանում, մենք ունենք հրաշալի հարաբերություն Իրանի հետ։ Եվ ձեր Սերժ Թանկյանի, եւ ձեր Կարտոլ Քիսոյի, եւ ձեր Պենտագոնի Անդոյի եւ մնացած բոլոր օխլո հպատակներից սրտի Ամերիկան այսօր վտանգի տակ է դնում առհասարակ Արցախի գոյությունը։ Ինչպես որ ոչ միայն վտանգի տակ դրեց Հյուսիս-արևելյան քրդերի եզդիների համայնքների գոյությունը, այլ ուղղակի նրանց բնաջնջման եւ տեղահանման շարժարիթը հանդիսացավ։ Դուրս քաշելով ամերիկյան զորքերին այնտեղից ընդամենը 2 շաբաթով Էրդողանի հերախոսազանգի շնորհիվ, որը կատարվել էր Թրամփին։ Զանգեց ասեց զորքերը թանի, հանեցին, մտան, քրդերին, մյուսներին սպանեցին, տեղահանարեցին, հետո Թրամփը էլի դուրս եկավ, ասեց միտքս փոխել եմ, զորքերը հետ եմ մտցնում, որպեսզի նավթը եւ գազը պաշտպանեմ եւ նավթի եւ գազի միջանցքները։ Իրենք իմ Արցախը եւ իմ Հայաստանը դիտարկում են որպես իրանց նավթի եւ գազի միջանցք։ Իմ 5000-ամյա ամբողջ պատմությունը կրող մեծ Հայաստան հյուրասենյակը հյուրասրահը իրանց համար միջանցք է, որով իրանք պետքա կասեցնեն Իրանի Իսլամական Հանրապետության կամ Ռուսաստանի Դաշնության կամ Չինաստանի համար միջազգային կարևորագույն ճանապարհների հասանելիությունը, մետաքսի ճանապարհը։ Ես ինչի պետք է իրանց օգնեմ դրանում։ Ձեր հեգեմոնիայի բերանը չեք կարում փակեք։ Ձեր նարնջագույն մազերով խիարանտերի, այն մնացած ձեր 100 տարի ձեր ցեղասպանության ճանաչում խոստացած դեմոկրատների ուտացած չճանաչած։ Ինչ մի տենց, յանում դուք դեմոկրատական երկրում եք ապրում։ Թքել եմ ես ձեր Ամերիկայի վրա, որի երեսից այսքան մարդ է մահանում։ Բոլոր Սերժ Թանկյաններին, Կարտոլ Քիսոներին հրավիրում եմ Տուրպայեստկա Սիրիա ու Լիբանան։ Գնացեք ձեր երկրի ձեռագիրը նայեք ու ասեք, "Oh, this is so great, they're finally free and democratic." Դուք ախմախ անասուններ եք դուք, ու ձեր հետ պետք է պետք խոսալ։ Որտեղ ոչ իսրայելյան լոբին, ոչ թուրքական լոբին, ոչ մեկը չի հավատում ձեր ամերիկյան եսի մինչերին։ Իրանք ծառայեցնում են պետական գործիչներին, հանուն իրենց պետության շահերի։ Կարեք դուք էլ այտենց անեք, արեք, չեք կարա։ Ձերներն էլ կտրեք հանգիստ վերընկեք տեղները ձեր թավշը կոկոլի վրա խոճուճ կնգայդ միասին։
Ոյ սաղ քֆուրները, որ իրանք այս 2 տարի ամբողջ հայազգի մեջ են մցրել, սաղ ձեզ ու ձեր Ամերիկային ու ձեր Ամերիկայի դեսպանին, որը օպերատիվ կապի մեջ է ձեր խուճուճի հետ, որը ոչ մի բան, ոչ մի պետական պաշտոն չի զբաղեցնում երկրում։ Իմ երկիրը մցրել են ամերիկյան ինստրուկտաժի տակ։ Ռուսաստանն էլ կակազիվիցի ձեր աշկի փուշն է, լավ անում, քիչ է անում։ Որտեւ եթե չանի կոտորվող ենք, նաղդ կոտորվող ենք։ Այ այնտեղ որտեղ քրդերը եւ եզդիները կոտորվեցին եւ հայերը կոտորվեցին, բայց դուք ձենները կտրել եք շուստրի հայերը փրկվեցին փող ունեցողները։ Ով որ չէ գնաց ու գնաց։ Ու ոչ անունը գիտեք, ոչ բան։ Այնտեղ որ դա կատարվեց, որտեղ այնտեղ ռուս զինվոր չկար։ Ռուսները 2009 թվականին Սիրիայում քրդերին ասում են՝ «Մեզ խելոք պահեք»։ Ոնց թե Ամերիկան ձեզ խոստացել է մեծ ինքնավար մարզ նախ եւ առաջ, եւ հետո դուք դառնալու եք մեծ անկախ Քուրդիստան։ Սիրիայի հյուսիս-արևելքը, որտեղ կենտրոնացված է Սիրիայի գազի պաշարների 50%-ը, նավթի պաշարների 90%-ը, ակազվեցա լինելու է անկախ Քուրդիստան։ Դուք հավատում եք այդպես բանի, Թուրքիան այդպես բան թողնելու է։ Մենք էլ մեզ էլ ասում են, մեր հետ համագործակցեք, հողեր հանձնեք, էսարեք են արեք։ Իրանք են ասում, ես չեմ ասում, իրանք ձեր կոկոլեն, ձեր թավիշ ենք, ձեր սորս ենք, այդ են գրել տարիներով, իմ աշկի առաջ է դա գրվել, ես գիտեմ որտեղ է թխվել դա։ Այս կարիդորի, այս տրանզիտնի կարիդորի կողքերը կթողենք ձեզ ապրեք։ Այնտեղ այդ քրդերին ռուսները ասում են ձեզ խաբում են։ Բաշար ալ-Ասադը ասում է ձեզ խաբում են, դուք չեք կարող պետության դեմ դուրս գալ, հանուն էս ինչի, որտեղ դուք ոչ մի երաշխիք չունեք։ Ձեր անվտանգությունը երաշխավորված չէ թուրքերի, ամերիկացիների կողմից, ովքեր այդ գործողությունը իրականացնում են թուրքերի հետ միասին։ Այնտեղի քուրդ առաջնորդները հանձնեցին Ամերիկայի ու Թուրքիայի կողմից ցուցակագրված թուրք գործիչներին ռազմական, տվեցին Թուրքիային, գլուխները կերան, իբրև թե իրանք նոր Քուրդիստան են սկսում։ Նոր, անկախ, ազատ, չկորումպացված, գրողուսև ցավացված, հա։ Որտեղ են հիմա իրանք։ Որտեղ են։ Լավագույն դեպքում Իրաքի Քուրդիստանում են։ Լավագույն դեպքում number 2 գտնվում են Հորդանանի տարածքում ՄԱԿ-ի փախստականների հարցով բարձրագույն հանձնախմբից ցանկանում են ինչ-որ մի ելք, ինչ-որ մի երկիր, մեծ մասը պրոստը տարհանված, տեղահանված, որ փանտերի պես ապրում են։ Նրանք ովքեր զինված են, հələ սաղ են։ Ու Բաշար ալ-Ասադից ու ռուսներից ներողություն են խնդրում, որ այն ժամանակ իրանց չեն լսել։ Հիմի Ռուսաստանն հայերի մեջի այն դեմոսը, ոչ թե օխլոսը, որը հասկանում է այս ամեն ինչը։ Ոնց պատեպատ չտրվի, ոնց չգոռա, ոնց ձեզի ինչ չանի, հա, եթե դա է միակ ձևը, որ կարելի է ձեզ պաշտպանել այդ թուրքական սցենարից։ Որ առաջին իսկ թուրքական գնդակի դեպքում դուք Ռուսաստան եք զանգելու։ Որովհետև Կարտոլ Քիսոն չի կարողանալու գա ու ձեզ փրկի։ Ու Սերժ Թանկյանը չի կարողանալու գա ու ձեզ փրկի։ Ու ձեր Արսինե Խանջյանը չի կարողանալու գա ու ձեզ փրկի։ Իսկ խուճուճը զբաղված է լինելու այս անգամ երևի նարնջագույն ծաղիկներով միտեղ կկանգնի կնկարվի, որ տենց ասի Տրամփ տես քո մազի գույնի ծաղիկ են բռնել, խղճացեք մեզ խնդրում ենք։ Մենք խնդրում ենք զինադադար ձեզնից։ Այնպես որ ձեր թավիշը պետք է հրաժարվի լուծում, որն ընդունելի է Ադրբեջանի ժողովրդի, Հայաստանի ժողովրդի, Ղարաբաղի ժողովրդի համար այդ հիմարությունից, Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունները պետք է դնի, այսինքն ուղակի սեղանի բանակցությունների վրա ու Թուրքին ասի ստեղից ամեն ինչ սկսում, ինքը պետք է դադարեցնի հետապնդել ռուսական ռազմաբազայի փակման իր covert օպերացիան եւ դա իրականանում է ուժային կառույցում քյարավուզներ նշանակելով Սերժ Թանկյան ջան, ես քեզ խնդրում եմ ասի քյարավուզը ինչ բան է, որտես մեռը մազոլ եղա քեզ բացատրելով։ Ինքը պետքա թույլ չտա պետ դեպի աշխատակցին գալ ամերիկացուն, գալ ու նստել մեր արդարադատության նախարարությունում ու հասկանալ մեր ամբողջ ներքին անվտանգության ապահովման համակարգի գաղտնիքները եւ տվյալները։ Ինքը պարտավոր է բոլոր սորոսականներին հանի իշխանության բոլոր լծակներից, ինքը պարտավոր է որևէ մեր սահմանադրության որևէ հոդված պոլիշոր չսարքի, ինքը պետք է հրաժարվի մեր եկեղեցուն հետապնդելուց, ինքը պետք է հրաժարվի սեռական դաստիարակությունը հայկական դպրոցներում կենսական անհրաժեշտության խնդիր սարքելուց, երկար չէ ցուցակը, 2 տարի սրանով են զբաղված, in case you forgot, 2 տարի սրանով են զբաղված։ Ինքը պետք է հրաժարվի գործարաններին հետապնդելուց
Ինքը պետք է ունենա կապիտալի հետ խոսելու շնորհք, ինքը պետք է հրաժարվի ներխորհրդանական կամ արտախորհրդարանական ընդդիմությանը անձամբ ամբողջ պետական ռեսուրսը վատնելով իրանց հետապնդի, ինքը իրավունք չունի դրանով զբաղվի, ընդդիմության հետ խոսալու ավելի ժողովրդավար ճանապարհներ կան, ես վստահ եմ Սերժ Թանկյանը որպես ժողովրդավարությունից հասկացող տղա, ինքը երևի կկարողանա մի երկու հատ այտենց լավ խրատ տա Նիկոլին։ Ինքը պետք է հրաժարվի գեներալներին Աչու Ձախեսյանենյան տանելուց, ինքը պետք է հրաժարվի Բերցում վերանգած Կլաուզնիկ Լակոչ Շունուշանգյալի պես Արմեն Սարգսյան, Զորայր Մնացականյան, մնացած նախարարներին շանտաժի ենթարկելուց, դատավորներին շանտաժի ենթարկելուց, Հրեր Թովմասյանի դեմ անձնական պայքար մղելուց, կաթողիկոսին շանտաժի ենթարկելուց, ինքը պետք է ծնկաչոք ներողություն խնդրի, որ լոսի գեղերում ինքը ասել է, որ ինքը այ հոգևորականությանը ծնկի է բերելու, երկարա ցուցակը, ձեր անմեղսունակի Ինքը պետք է ընդունի, որ կորոնավիրուսի բոլոր վարակների, իրական վարակի թիվը, այսինքն ոչ թե ընկեղծ էշությունները, որ ինքն ու իր արսենչիկն են գրում, եւ բոլոր մայրի պատասխանատուն ինքն է, այլ ոչ թե նախկինները, որտեղ ինքը ապիկար իշխանություն է։ Ինքը պետք է հրաժարվի ամերիկյան լծից, եւ ինքը պետք է զանգի Ռուսաստան ու ասի ներողություն իմ կերած բոլոր այն բաների համար, որտեղ այն ջրհորը որտեղից ջուր ես խմում, չես կարա թքես։ Իսկ այն մյուս ջրհորը, որ քեզ խոստացել են, որ եթե թքես այս մեկի մեջ քեզ ընդեց կթողեն ջուր խմես, դու առնվազն պետք է համոզված լինես, որ ջրհորից կա։ Ու եթե կա, այնտեղ քո համար միջանց կա, որ դու կարաս այնտեղ հասնես։ Ու եթե հասնես, այնտեղ արդեն զբաղված չի։ Ասենք Եվրոպայի վասալներով, Հարավ-Արևելյան Ասիայի վասալներով, հա, այնտեղ մի բիրտ ժողովուրդ արդեն լցված զղտկվում այդ ջրհորից։ Ես չեմ ուզում մուսուլմանների հետ նույն ջրհորից էշություններ խմեմ, սուննիների ի նկատի ունեմ ծայրահեղականների, շիաների հետ աղբերություն ընկերություն հարց չկա։ Այսքանը, մինչև այս ամեն ինչը չկատարվի, ձեր թավիշը ամեն ինչ տանելու է կործանման, ու սա գեոքաղաքական աքսիոմ է եւ իրողություն, որը չեն կարող ջնջել ձեր պոագջի հիմար հայոյանքները, որը ձեր հաց վաստակելու միակ միջոցն են, ինչի համար շատ մեղք եք դուք ու արժանի եք այն ամենին, ինչ որ այս կոկոլը ու իր կնիկը անում են ձեր հետ։ Այսքանը սա ժողովրդավարության ձայնն էր, իրական դեմոկրատիայի պլատոնական արիստոտելյան ոգով դեմոկրատիայի ձայնն էր, դեմոկրատիայի միակ եզակի եւ բոլոր հեղինական իրավունքները կրող հայրենիքից, շատ քաջարի, շատ գեղեցիկ եւ իմաստուն Αθηνայից, որի խորհրդանիշն է իմաստության բուն, այլ ոչ թե ձեր գազանանոց զուն։ Պաչիկներ ու պակա։